Թուրքիայի նախագահի պաշտոնը երկրորդ անգամ ստանձնելուց հաշված ժամեր անց Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարեց կառավարության կազմում կատարված արմատական փոփոխությունների մասին։ Երկու շաբթի երեկոյան նախագահական պալատի սրահներից մեկում Էրդողանը ներկայացրեց կառավարության նոր կազմը, հերթով բոլոր նորանշանակ նախարարներին բեմ հրավիրելով։ Կառավարության կազմը գրեթե ամբողջությամբ թարմացվել է։ 16 նախարարներից վերանշանակվեցին միայն 3՝ արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն և արդարադատության նախարար Աբդուլ Համիդ Գյուլան։ Ամեն աղմկալի պաշտոնանկություններից հարկավոր է հիշատակել կառավարության տնտեսական բլոկի թերևս ամենաազատական հայացքներ ունեցող պաշտոնյայի ֆինանսների նախարար, ազգությամբ քուրդ Մեհմեդ Շիմշեքի հեռացումը զբաղեցրած պաշտոնից։ Ֆինանսների նախարարի պաշտոնում նշանակվում է Բերատ Ալբայրակը, հայտարարեց Էրդողանը։ Նշեմ, որ Ալբայրակը Էրդողանի դստեր Էսրայի ամուսինն է և վերջին 3 տարիներին զբաղեցնում էր Թուրքիայի էներգետիկայի նախարարի պաշտոնը։ Ալբայրակի ֆինանսների նախարարի պաշտոնում նշանակման մասին լուրի հրապարակումից հաշված րոպեներ անց ազգային տարադրամի թուրքական լիրայի փոխարժեքը անկում ապրեց մոտ 3%-ով։ Որոշ թուրք մեկնաբանների համոզմամբ ազգային տարադրամի անկումը պատահական չէր։ Նորանշանակ ֆինանսների նախարարը հայտնի է մի շարք աղմկալի կոռուպցիոն սկանդալներում իր ներգրավվածությամբ։ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի մյուս առանցքային որոշումը փոխնախագահի նշանակումներ այդ պաշտոնը զբաղեցնելու է Ֆուատ Օքթայը, որը վերջին տարիներին վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալն էր և համարվում է խորհրդարանականից նախագահական կառավարման անցման գլխավոր ճարտարապետներից մեկը։ Yeni yapılarıyla bakanlıklarımızın daha etkili Ես վստահ եմ, որ նախարարների կաբինետի նոր կառուցվածքը շատ ավելի արդյունավետ կլինի և շատ ավելի արագ գործողությունների դիմելու հնարավորություն կստեղծի, երեկ հայտարարում էր Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Թուրքիայի նախագահը կադրային և կառուցվածքային փոփոխությունների ընթացքում 3 չշրջանցեց նաև երկրի ամենաազդեցիկ կառույցներից մեկը՝ զինված ուժերը։ Միլլի սավունմա բականումս Սայն Հուլուսի Ակար։ Ազգային պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվում է Հուլուսի Ակարը, ներկայացնելով կառավարության անդամներին հայտարարեց Էրդողանը։ Հիշեցնեմ, Հուլուսի Ակարը 2015 թվականից զբաղեցնում էր Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ 2016-ի հուլիսյան իրադարձությունների ժամանակ Ակարը հրաժարվեց անցնել ապստամբած զինվորականների կողմն, ինչն էլ շատերի կարծիքով հեղաշրջման անհաջողությունը կանխորոշած առանցքային գործոններից մեկն էր։ Պաշտպանության նախարարություն տեղափոխվող Ակարին գլխավոր շտաբի պետի պաշտոնում կփոխարինի ցամաքային ուժերի հրամանատար գեներալ Յաշար Գյուլերը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նորանշանակ պետը 64 տարեկան է, նա ծնվել է Հայաստանի հետ սահմանից ոչ հեռու գտնվող Արդահանում։ 2016-ի հուլիսին Յաշար Գյուլերը ևս որոշեց հավատարիմ մնալ Էրդողանի կառավարությանը, ինչի պատճառով հեղաշրջմանը մասնակցող զինվորականները նրան ձերբակալել և բռնի ուժ կիրառելով տեղափոխել էին գործողության փաստացի կենտրոնակայանի վերածված Աքինջի ավիաբազա։ Ուղիղ 1 տարի առաջ 2017-ի հուլիսին Վաշինգտոն կատարած այցի ժամանակ Գյուլերը խոստովանել էր, որ հուլիսյան հեղաշրջման փորձը ցնցել էր իրեն։ Մարդիկ իրենց կյանքից տասնյակ տարիներ էին նվիրել գեներալի կոչմանը հասնելու համար, սակայն ընդամենը 1 հրահանգով նրանք վերածվեցին ռոբոտների, հանկարծ մի օր կեսգիշերին հեղաշրջման կազմակերպիչների վերածվելով, նշել էր Յաշար Գյուլերը։